Պարոն Վարդան, երեք անկախ ամեն ինչից հայտարարություններից եւ այլն զոհվածների հարազատների այնուամենայնիվ Նիկոլը գնաց Եռաբլու։ Ինչ է փորձում ապացուցել, ցույց տալ, ինչ հաջողեց իրեն եւ ինչ չհաջողեց։ Նիկոլ Փաշինյանը փորձում է ցույց տա, որ ոչինչ չի պատահել ու ինքը բնականon կյանքով ապրում է։ Միջալոց բոլոր միջոցառումներով դա ցույց տալի, մի փոքր հույզերի հետ խաղալով, մի փոքր բեմականացումներ բեմադրելով, այդ մասով իհարկե վարպետը։ Ընդհանրապես 30-ամյակը անկախության տոնել ասածը ես պատկերացնում եի, որ կլինի զինվորական շքերթի տեսքով, որը հարիր կլներ։ Ու ինքս ինձ պատկերացնում էի, որ այս տարի պատերազմից հետո եւ այլ կարելի է միայն զինվորական շքերթ անել, մի փոքր ոգին բարձրացնելու համար եւ կարելի է ինչ որ օպերայով, ինչ որ սիմֆոնիկ կամերային ինչ որ մի բան կազմակերպել բաց դռներով ցանկացողների համար, ոչ թե շահարկել զոհերի ծնողներին, բաժանել իրենց, որտեղ այս դեպքում նույնպես մենք ունեցանք բաժանիր, որ տիրես գաղափարը, զոհերի ծնողներին բաժանեցինք երկու մասի, մի մասը կարծես թե համաձայն էր տոնակատարության գունագեղ հետ, մյուս մասը կարծես թե բողոքում էր։ Դες եւ ստեղ ունեցանք բաժանություն եւ ստեղ ունեցանք խնդիրներ։ Ինչը սպეციფიკա Նիկոլ Փաշինյանին, պլյուս այդ ամեն ինչը որ արվեց տոնակատարությունը բնականաբար համեմվեց ճաշի մեջ ջրեան այդ բանն այլ Աննան այլ կինը այդ արցունքներով բան ինչ որ լեզու հանել եւ այլ շատ լավ պատկերացնելով որ ժողովուրդը այսօր շեղվելու է այդ լեզվի վրա լուրջ խնդիրներից դուրս է գալու որտեղ բամբասանքի ցենզա տված ընդհանուր ազգին որ այդ փոքր մանր մուներ բաները ասես շատ հետաքրքիր են դառնալու էլի տիպը վայ լեզուն հանեց վայ արցունք եկավ աչքերից բայց տեսակից կա որ իրենք փորձել են իրականության զգացողությունը այն է որ իրենց համար բանը անդադ փորձում են այդպիսի էֆեկտներով ազդել մինչդեռ արդեն իրականության զգացողությունը կորցրել է այդպիսի էֆեկտները որտեղ այդպիսի ցնցումների մեջ է այդպիսի ապացիայի մեջ է որ չի անում դա հանրության վրա Ես համաձայն չեմ այդ տեսակետի հետ, Դավաճանը երբեք իրականության զգացողությունը չի կորցնում եւ եթե հետ նայենք ու ընթացիկ տեսնենք որ մտածած քայլերով, հաստատակամ քայլերով գնում ենք առաջ եւ երբ որ ես ասում եմ որ անկլավների փոխանակում, լոգիստիկ ճանապարհների բացում, սա շարունակական քայլեր են, հա, Հայաստանի հանձնումը Ադրբեջանին իգնոր վերաբերմունքը սոցիոնիկում տեղի ունեցած այդ ագրեսիային ադրբեջանական հանրապետության երկրորդ դեմքի արտահայտումը որ երբ որ սյոնիկում մարդ են վերցրել գերի չասեմ արևանգե դա մանրուքներ են չէ այդպես արտահայտեց Վալեն Սիմոնյանը ասեց մանրուքներ են եւ այլ իր մնացած գլաշատայինների կողմից տված բաները դե լավ ասում եք ընտանիք են վեկալ է սաղ երկու հոգի մարդ են վերցրել то есть սաղ երկու հոգի քաղաքացի Հայաստանի առևանգել են ադրբեջանցիք ու մենք ստեղ գունագեղ միջոցառումներ ենք անում ինչ իրականության զգացման կորուստի մասին է խոսքը Էլի եմ լսել այս թեզը, սա արդարացում է Նիկոլ Փաշինյանին, բոլորովին դա այդպես չի։ Նիկոլ Փաշինյանը մտածած 2018 թվականից, եթե նայենք, տեսնենք, հետևողական բերեց պատերազմի, պարտվեց պատերազմը, հիմա էլ շարունակում է կատարել Թուրքիայի պահանջները։ Իրականության զգացումի կորուստից է, որ Վրաստանի վարչապետի միջոցով Էրդողանի հետ ուզում է կապ պահի թաքուն ժողովրդից այն մարդը որ հրապարակում գոռում էր ասում էր որ ես ժողովրդի 3 միլիոն վարչապետ բոլոր որոշումները այստեղ են ընդունվելու արդյոք այսօրվա դրությամբ իրեն ընտրող ժողովրդի ես չեմ ուզում բարձրաձայնեն թող իրենք իրենց հարց տան իրանք ուզում են որ Էրդողանի հետ Նիկոլ Փաշինյանը հանդիպի եւ հարաբերությունները կանոնակարգվեն մի մարդու հետ ով որ ուղիղ 1 տարի առաջ ակտիվ սպանել է մեր որդիներին Հիմա մենք դրա հետ խնդրելով, միջնորդ գցելով մեջտեղ, փորձում ենք ինչ որ հանդիպում կազմակերպել։ Եթե սա նորմալ է այս ազգի համար, ուրեմն ես չեմ տեսնում այստեղ ազգ։
արժանապատվություն, ինչ որ նման մի բան, էլի, որտեղ մենք չենք մոռացել, չէ, որ անցած տարի հոկտեմբեր ամսին կառավարությունը հայտարարեց, որ թուրքական ապրանքների ներկրումը պետքա կանգնացնել։ Մենք շատ լավ տեսանք, ոնց Բայրակթար ասածով, հա, զոհվեցին մեր որդիները։ Ունեցանք 5000 զոհ, չգիտեմ 15000, հա, հաշմանդամ վիրավորներ։ Ու այդ հեղինակին, այդ սպանությունների հեղինակին հիմա մենք խնդրում ենք Վրաստանի վարչապետի միջոցով, որ մեզ ընդունի, նա էլ հաթաթա է տալի, ասում է Զանգեզուրի հարցով տեսեք ինչ եք անում, նոր կընդունեմ, կոնստրուկտիվ մոտեցում ցուցաբերեք։ Ո՞րն եք մեղադրում, բայց Չեմ մեղադրում։ բիզնես էլիտան ասում է մենք իր կողքին ենք 1 միլիարդի մոտ ներդրում ենք անելու։ Քաղաքական էլիտան ասում է թող պրոցեսները գնան խորհրդարանական ընդդիմության մասիների տեսնենք, եթե կգնան դեպի կկանենք։ Արտախորհրդարանական ուժերը մի մասը նիկոլիտական, մյուս մասը մտածում է։ Ռազմական էլիտան վախեցած վախվորած, այսինքն սա մեծ հաշվով քաղաքական, ռազմական, մտավոր էլիտայի ձախողումն ու այլանդակ պարտությունն է, թուլությունն է եւ ոչ թե ժողովուրդ, ժողովուրդը մեծ նոր ցույց տվեցին մի գյուղացի սահմանի կանգնած մարդ ինչ պիտի անի։ Իր անել է այսօր միայն եթե մնալ կրակի տակ մնալ, արդեն անել է նշանակում։ Արդեն պայքարել է նշանակում։ Ինչ են անում մյուսները։ Ես էլի համաձայն չեմ ձախողում այտենց կոպիտ արտահայտումով, որովհետև այդ ձախողում ասածը, եթե մենք սա ձախողում ենք վերնագրելու, ուրեմն պիտի հասկանանք, որ էլի ժողովրդի թեթև ձեռքով եղավ այդ ձախողումը։ Երկրորդը մի քիչ պետք է adekvat նայել հարցերին։ Մենք այսօր պահանջում ենք ամեն մեկս մի բան, հա, ասենց ասեմ։ Եթե բոլորի պահանջը նույնիսկ համախմբվի, մենք կոնկրետ չունենք ինչ որ մի գիծ, որը որ այսօրվա դրությամբ ուզում ենք, որ ընդդիմությունը իրականացնի։ Ռոբերտ Քոչարյանը մատնանշեց։ Այն է, որ կոնկրետ պիտի ազատվեք սրանից, դա շատ արդեն բավարար է միավորել բոլորը։ Ես համաձայն եմ այդ գծի հետ, մենք այդ գիծը սկզբից ենք բռնել ու մինչև վերջ գնում ենք, որ պիտի ազատվել։ Այդ գաղափարային մասի հետ համաձայն եմ, տեխնիկական մասն է պետք պատկերացնել։ Okay, պիտի ազատվենք սրանից։ Մենք ուզեցանք ազատվել 7-8 ամիս փողոցում լինելով, չստացվեց։ Մենք ուզեցանք ազատվել ընտրություններով, չստացվեց։ Հիմա մենք ինչ որ մի ձևի սրանից պիտի ազատվենք, մենք այսօրվա դրությամբ Սյունիքում մարդիկ գերի են ընկնում ադրբեջանցիներին, բայց մեկը ասում են Նիկոլ Փաշինյանը ճիշտ է, Էրդողանի մասով ասում են ճիշտ է։ Ես ուզում եմ հասկանամ, այդ որ ասում եք պիտի ազատվենք, եկեք հաշվենք 300,000 մարդ ա եղել ընդհանուր ընտրողներ։ Այս 300,000 մարդին դրեցինք մի կողմ։ 600,000 մարդ ընտրել է քաղաքացիական պայմանագիր։ Ես ասում եմ այն թվերը, որ կահել է, որ հրապարակած է։ Okay, հասկացա։ Իշխանություն Հայաստանում այդ կամծայ կարողանում է իրավիճակը։ Ես հասկացա, ես ուրիշ բան եմ ուզում ասել հիմա։ 600,000-ն էլ եկեք ընդունենք։ 10 միլիոն հայ կա աշխարհում։ 3 միլիոն ապրում է ըստ իրանց Հայաստանում։ Բա 1,200,000-ը ուր էին։ Ինչի չգնացին ընտրությունների։ Բա 1,200,000-ը որ տունը չայ էին խմում, ինչ էին որոշել, որ ես ու դու Կանժելա ջան, իրանց տեղը պետք է ինչ որ մի հարց լուծենք։ Իրանք է պետք է նստեն քյաբաբ ուտելուց ասեն Նիկոլը լավը չի։ Որովհետև մարդիկ կոչված են քաղաքական պայքարի դեմ, պետք է այդպես մոբիլիզացնել, այդպես հասունացնել, այդպես անել, որ եթե 80,000 կարողացել է բերել հրապարակ, նորից դա անի, եթե ձախողելա չի ստացվել։ Ես համաձայն չեմ։ Եվ տարբեր հոսակներ ձևավորի, որպեսզի մոբիլիզացվի։ Ես համաձայն չեմ, եթե այս տարվա ընտրությունները եղավ նույն քանակով ընտրողներ, ինչ եղել են նախորդ եւ դրա առաջի ընտրությունները, ուրեմն մենք լուրջ մտածելու բան ունենք։ Սա ստատիստիկա է, 1,200,000 թե ինչքան ընտրող ա եղել, հա, սաղ, եթե չեմ հիշում, սխալվում, նախորդ տարիների հետ շատ քիչ տարբերություն ա տվել։ Այսինքն պատերազմը, արհավիրքները եւ մնացած բոլոր բաները մարդկանց տնից չանեցին։ Որտեւ ես կարծում եի, որ ընտրողների քանակը գոնե 50%-ով, 60%-ով կավելանա։ Սա ազգի նկարագիր է, չէ՞։ Ինչի եք դուք վերցրել մի հոգու կամ ընդդիմությանը ու փորձում ամեն ինչ բար։ Ընդդիմությունը գոնե ինչ որ բան անում է։ Գոնե չի պիտի հարաբերական։ Ես հասկացա գոնե չի, ես ուզում եմ հասկանամ պահանջատերն ով է։ Ես ուզում եմ հասկանամ պահանջատերն ով է։ Իրանք պիտի օրական թելա։ Մի վարքան, պահանջատերը ով է ընդդիմության։ Սահմանի գյուղացիներ, պահանջատներ, այսօր եթե ինքը եթե մասնային վրա կրակում են, բայց այս շարունակում մնալ, դա արդեն պահանջատիրություն է։ Հասկացա, մի հոգի, 5 հոգի, 10 հոգի։ Հա։
Դե 10 հոգու համար էլ անում ենք էլի։ Ես ուզում եմ ասեմ պահանջատեր նովա 1.800.000 ազգը տեսօրվա դրությամբ պահանջատեր ամենը։ Քաղաքականների դա պիտի նստի եւ մտածի հոսանքները ձևավորեն ես մոբիլիզացնել, կարող են ձևավորվի ձեզ դուրս շփոթի, ասի նա Անժելա ջան, կարողայով չենք խոսում, ուրեմն սենց է խնդիրը դրած։ Անողին, բանող եզին ուղղություն ցույց չեն տալի։ Կարում ես բանես, արի բանի։ Դու կոչված ես դիմությունը Չկոչված չի, ես կոչված չեմ ոչ մի բանի։ Ես քաղաքացի եմ, մասնագիտությամբ ես քաղաքական գործիչ չեմ։ Իսկ որ ում մասին է խոսքը։ Ում, օրինակ։ Խորհրդարանում գտնվում են մարդիկ, որոնցից մեկը իրավաբան է, մյուսը լրագրող է, ու իրանք ամբողջ կյանքում, ասենք նույն Ղազարյան Արտուրը քաղաքականությամբ առանձնահատուկ չի զբաղվել։ Այսօր անհրաժեշտություն է եղել իր քաղաքացիական տեսակետը արտահայտելու, ու ինքը փորձում է քաղաքացիական տեսակետը արտահայտել։ Չհասկացա, ես ուզում եմ դուք պահանջը որ ձևակերպում եք, այնտեղ Վարդևանյան Արամը, մյուսը պահանջը որ ձևակերպում եք, այս խնդիրը հետևյալն է, պահանջ չի պետք ձևակերպել, ձեռք է պետք գցել։ Այսօրվա դրությամբ մենք լսում ենք միայն քննադատական խոսք, պես չի։ Այս հարթակում խոսել, այս հարթակը իրանց, չգիտեմ, տասնապատիկ շոտ առավոտի ծիրիկուն է տալու։ Ես չեմ ասել, որ այս հարթակի մասին չի խոսքը։ Չէ։ Ուրեմն խոսքս հայելի ակումբի մասին չի, խոսքս ընդհանուր տրամադրությունների մասին է, որը այսօր տիրում է։ Ամեն մարդ փորձում է իր կարծիքը ձևավորել։ Մեկին թվում է, որ պետք է ազգային ժողովի падգամավորները այնտեղ ձյուդոյով, եսի ինչ անեին, ծեծեին գնային։ Մյուսին թվում է, որ պետք է մանդատները վայր դնեին։ Մյուսին թվում է, թե եսի ինչ կանեի։ Եկեք կողմնորոշվեք, ինչ եք ուզում, քեզ չեմ էլի ասում, ասա ժողովրդին եմ ասում։ Կողմնորոշվեք կոնկրետ ինչ եք ուզում։ Այդ լոզունգը կամ իրականացնեք կամ դերից դուրս գա։ Այդ լոզունգը այսօր իրար շփոթեն կամ իրար շփոթեն այդ։ Այսինքն որ դուրս եկան դրանից որ մեկը տա շահելու։ Ուրեմն պայքարի ճանապարհ։ Չհարց տվեցի, եթե դուրս գան, որևէ մեկը անդիմադիրների շահելու է։ Եթե պայքարի ձևով չեք կարողանում, այդ ձևով չեք կարողանում, պայքարի այլ ճանապարհով փորձել, մեկ է տեսնել։ Ես ասում եմ դուրս եկան հիմա անդիմությունը։ Չեմ ասում դուրս եկի, ես ասում ձևը գտի, ձևից դու։ Չէ։ Ամեն օր ձև։ Ես այդ կոնցեպտին չեմ կարող հասկանամ։ Դուրս եմ գալի ու չեմ գտնում ձևը, դուրս եմ գալի։ Ոնց եք տանը նստած չայ խմում, ես էլ եմ չայ խմում։ Այսինքն մենակ խոսալով, հա։ Այսինքն իմ համար խնդիրը անվտանգությունն է, եթե մնալով։ Ուրեմն այսօրվա դրությամբ, երբ որ ձայները տալիս էիք, որ 29 հոգով Հայաստան դաշինքը գնար ազգային ժողով, պետք է մտածեին այդ ժամանակ անվտանգությունն է խնդիր, թե չէ։ Տենց կարելի ամեն ինչ արդեն։ Չէ, իհարկե։ Տային ավել ձայներ, հասկացար, որ այսօրվա դրությամբ լեգիտիմ նորմալ կարողանային որոշում ընդունել, անվտանգությունն էլ փորձեին ապահովել, մենք էլ փորձեինք պահանջել։ Որևէ բան է կարողանում, օրենքա կարողանում ընդունվի այնտեղ, որ քաղաքացիական պայմանագիրը չանի։ Դուք սա հասկանում եք, չէ՞, տրամաբանության սահմաններում մեծամասնություն են իրար։ Ես էլի եմ ուզում հասկանամ, Անժելա ջան, ես խնդրում եմ անդիմությունը երբեք պոպուլիստական չի եղել։ Ու հիմա պոպուլիզմով զբաղվել է, որը էլի ինտերնետ հարթակում տեղի է ունենում։ Տիպը սխալ են անում, թող դուրս գան, թող էս անեն, թող են անեն։ Հարց եմ կոնկրետ տալի, այ վաղը մանդատները դրին դուրս եկան, ով է շահելու։ Մեկը շահելու է, ազգային ժողովը իր կանոնավոր բանով գործելու է, հələ մի հատ որ հազար ձևը։ Որ հազար ձևը։ Ես շարունակում եմ միտքս 2010 մի րոպե ամսի 21-ի համար դուրս եկավ ժողովուրդը փողոց փորձեց 21-ը կանխել։ Քանի հոգի դուրս եկավ։ Լավ մոբիլիզացեք, ինչ Ինչ աշակում լավ մոբիլիզացեք, մարդուն օտաներով բռնի չեն դուրս գալու։ Մի վարքյան։ Ինչ արեցիք, պարոն, դե որ ժողովուրդը։ Դուք կարողացաք անեք։ Ես Արեք։ փոքր հարթակ օգտակ, ես քաղաքական։ Փոքր չի ձեր հարթակը։ Ես քաղաքական գործիչ։ Փոքր չի ձեր հարթակը։ Հարթակ տրամադրող եմ։ Նորից։ Փոքր չի ձեր հարթակը։ Ու դուք կարողացաք հավաքել փոքրատիվ մարդիկ։ Ես այդ խնդիրի մարդ չեմ դրել, ես աջակցել եմ այն ուժին, Ինչ։ որը փորձել է, Շատ լավ։ Իսկ եթե այդպիսի ուժեր լինեին եւս 20-ը, իսկ եթե այդպիսի աջակիցներ լինեին, Բայց չունենք 20-ը։ Ունենք։ Չունենք։ Եթե Տաթև Արցախցին կարողացավ 100 հոգի հավաքել, հաստատ Տաթևի նման մի 30 հոգի ունենք, որ եւս 100 հոգի կկարողանան։ Okay, 3000 հոգի էլ հավաքվեց հետո։ 30 հրատամիջոց
աջակցումը ունենում ենք այդ բանը։ 3000 հոգի էլ հավաքեցինք հետո։ Մենք ավելի մեծ թվեր ենք հավաքել հրապարակում, ոչ մի արդյունք չենք ունեցել։ Այսինքն գիտեք ձևը, չէ, ես ուզում եմ հասկանամ, ուրեմն միշտ ասում ենք սա վատ է։ Եկեք ցույց տվեք, որ նա լավ է։ Չէ, սխալ է։ Չի բերելու դա արդյունքի։ Մարդկանց ովքեր գալիս են այդ ճանապարհներին ասում, որից պիտի վերլուծություն անի եզրակացություն։ Ուրեմն նորից ոչ մեկը ճանապարհ չի առաջարկել, որ մեկի առաջ ճանապարհը adekvat է եղել, մենք չենք ընդունել։ Ժամանակին դրան գնալ այդ ոչ թե սահմանադրական ճանապարհով եւ այս տիպի մարդկանց տալ հնարավորություն վերը տվել, որտեղ Հայաստանում նշանակում ընտրության գնալ, նշանակում ցանկացած թույլ իշխանություն վերարտադրվում է։ Ուշտար որ գնա, ինչ է վեր։ Շատ խելոք բաներ ասիք, 7 ամիս դուրսն ենք, դե լուծեիք։ Լուծեի, բարաշնորհի խնդիրը ինչու՞ն է։ 7 ամիս դուրսն ենք, դե լուծեիք։ Դրան ոչ թե դուք եք առաջնորդ, այդ 17-ի, ոչ թե դուք եք առաջնորդ, այդ երկրորդ նախագահն է, բա դա առաջնորդի Ուրեմն նորից եմ ասում, չլուծվեց, չէ՞ խնդիրը։ Առաջնորդների խնդիրն է։ Ուրեմն նորից։ Չէ, դա առաջնորդների խնդիրի չէ։ Պայքարը թիմային է ու պետք չի ամեն ինչը բարձր մի հոգու վրա, դա տենց չի։ Երկրորդը, եկեք մոռանանք 1918 թվի հեղափոխությունը ու Ավրորա կրակելով ու մոստերը փակելով ոչ մի բանի էլ չես կարող այսօր հասնել համացանցի դարում, երբ որ ազգային ժողովի նիստը կարելի է ուղղակի Zoom-ով կազմակերպել ու դրանով վերջանա, որ մուտքեր փակենք, եսի ինչ անենք, չի լուծվելու այդ ձևի խնդիրը, աշխարհի ոչ մի երկրում է չի լուծվել։ Ոչ մի երկրում։ Այս դարում։ Ուժերը եկան իշխանության, աշխատացած լավ է։ Իհարկե։ Իհարկե, որտեվ պետք է վերացնել ազգայինը, պետք է վերացնել ընտանիքը, պետք է սարքել կոնֆլիկտ, որը հիմա կա։ Հիմա սա էլ անում ենք։ Հիմա ես էլ ասում եմ, ասել սխալ է, բոլորը կարող են։ Ճանապարհ կարող եք ցույց տալ։ Ես հարթակում լսում եմ, հասկացար, ոչ մի հատ իրատեսական ճանապարհ հələ չեմ հանդիպել։ Ով? Անդրանիկ Մինանյանը, կարող եմ շատ անուններ տալ։ Ես ասում եմ, ես չեմ նկատել, կնայեմ, չեմ նայեմ, միգուցե բացեմ թողել, բայց այսօրվա դրությամբ, եթե ինչ-որ մի բան արվում է, դրան էլ քարկոծել չի կարելի։ Այսօր գոնե ինչ-որ բան արվում է, ես նոր ասեցի։ Գոնեի ժամանակ չունեք բառը։ Իրոք, 1.800.000 հայ ունի։ Ունի։ Ամսի 20-ին ալարեց գնա ընտրատարածք, ուրեմն ունի։ 1.800.000-ից հետաքրքիր է կեղծված ընտրություններ, որ թույլ տա։ Ես նորից եմ ասում, 1.800.000 հայաստանցի ալարեց գնա ընտրատարածք, ուրեմն ունի ժամանակ։ Չէ, ես չեմ գտնում մեղավոր, ես փաստ եմ ասում։ 1.800.000 հայ չայ խմեց ու 24 ժամվա մեջ, ներողություն 24 չեն դե, 12 ժամվա մեջ 15 րոպե ժամանակ չգտավ իջա իր հայա տնտեսություն անի։ Ձեր ճանապարհով կարելի է քննադատել նույնիսկ Քրիստոսին։ Ես ասում եմ, այն ինչ որ դուք չեք, դուք քարտակ տրամադրող չեք, դու հիմա ասում ես բաներ, որը որ հասկացար կոնկրետ մեղադրանք է։ Ես ասում եմ, այդ մեղադրանքով Քրիստոսն էլ կարելի է մեղադրել։ Ես ասում Իսկ ի՞նչ տանեն, եւս 8 ամիս մնայինք փողոցում։ Նորից եմ ասում, ինչ տանենք, մնայինք փողոցում։ Ինչքան, եւս 8 ամիս։ Ու ինչ։ Դա փոխեց ինչ որ մի բան, 8 ամիս մենք մնացինք փողոցում ամսի 9-ը ստորագրելուց հետո։ Դրանից հետո տրվեց Սևլիճը, դրանից հետո տրվեց Գեղարքունիքի մարզում, չգիտեմ Սյունիքի մարզում, դրանից հետո տրվեց։ Դա որևէ բան փոխեց։ Ժամանակավոր կառավարություն հրճագել ռազմական էլիտան հայտարարություն արել միավորվել եւ Ռազմական էլիտան հայտարարություն ոչ մի երկրում Ուրեմն նորից եմ ասում, ոչ մի երկրում ռազմական էլիտան հայտարարություն չի անում, կամ գնում վերցնում է, կամ չի վերցնում։ Այն էլիտան, որը հայտարարություն արեց, նա ոչինչ չի անել։ Աշխարհի բոլոր կենտրոններից հայկական աջակցություն ստացած 17 ուժերի կենտրոն կար, աջակցություն ստացավ ռազմական էլիտայից, դա նշանակի որ մի ձևը չեք կրակել ու չեք արձակել, ընդհանրապես պետք է մի հատ դուքայի մեջ նստեն հրճակին, ասեն, այսպեսի կառավարություն է եւ բերել։ Լավ, օքեյ, հրճակեցինք։ Հրճակեցինք, քեզ դրեցինք նախարարին, ինձ դրեցինք մյուսին, հետո։ Օնլայն կառավարության նիստը արեց Նիկոլ Փաշինյանը թքած ունենալով, ոնց որ արեց ամսի 9-ին, ամսի 9-ին մարդիկ գնացին, գրավեցին, հասկացար ազգային ժողով եւ այլ, 10 օր ձեն չանեցին, 10 օր հետո ձերբակալեցին դատական գործերը, հասկացար հարուցեցին։ Քանի օր ենք նստելու կառավարության շենքում։ Շենքը չի խնդիրը լուծող, հասկանում եք։ Հանրային ամենաչնչին դիմադրություն հետ ակաշվում։
Միջոցառում են ուզում կազմակերպել հրապարակում, տեսավ ինչ որ քննադատական բան, ինքը իր նախկին ծրագրերից հրաժարվեց։ Ես համաձայն չեմ։ Արցախցի կազմակերպեց, լավ, ասենք։ Ես համաձայն չեմ։ 100-200 մարդ հավաքեց, եթե իր նման նստավ լիներ մի 28 եւ այդպես տարբեր օջախներ մարած թափող խաղալու։ Առանց կեղծ չգիտեմ ինչեր, ինչ որ մոմերի, ավոքների եւ այլն։ Եթե իրական կազմակերպել, վստահ եմ փոքր հաղթանակներ, մեծ հաղթանակ ունենալ են, այսպես է հաղթանակը նաև ապահովում, ինչը չի անում։ Ոչ հասարակական ուժերի։ Անժելա ջան, ես ոնց հասկանում եմ, դու ավելի լավ գիտես ոնց է ապահովում, բայց լիդերությունը վերցու կան քո հետևից։ Ես դրա համար եմ ասում։ Ուրեմն վստահ եղեք, որ բոլորիս միակ նպատակը Նիկոլին մի օր շուտ հեռացնելն է։ Ու եթե որևէ մի առողջ կորիզ լինի որևէ մի գաղափարի մեջ, բոլորս կզբաղվենք դրանով։ Ես զզվել եմ այս ամեն ինչից, ուզում եմ գնամ իմ օֆիս, զբաղվեմ իմ մասնագիտությամբ։ Հոգնել եմ ես։ Բայց ես հասկանում եմ, որ ես այդ իրավունքը չունեմ, որտեղ չգիտես ինչի, ազգաբնակչության մեծ մասը ին վրա մուննաթ է գալի։ Ես դա չեմ կարող հասկանամ։ Ես կարայի բոլորի հետ հանգիստ գնայի իմ մոտ օֆիս, աշխատեի, այսպես գործ եմ անում այսօրվա դրությամբ հայ ազգի, երեխեքի հոգեկան առողջության եւ մնացածի համար։ Ես ասում եմ, ես եմ ընտրել, ես զեն չեմ անում։ Ինձ պետք է։ Անժելա ջան, ես ուզում եմ մի օր շուտ այս խնդիրը լուծվի, որ ես այդ ապահովությունը զգամ, գնամ խելոք իմ մոտ, իմ 5 գործով զբաղվեմ, ինչով զբաղվել եմ 30 տարի, ու չեմ ուզեցել մտնել քաղաքականություն, դրա կարիքը չեմ ունեցել։ Ես չեմ կարող ասել գործարարները ինչի արեցին նման հայտարարություն, այդ իրանք կարող են ասել, որովհետև ես չգիտեմ ինչին էր միտված, ինչ պլաններ ունեն, գործարարները դմբո մարդիկ չեն, իրանք շատ լավ հասկանում են իրավիճակը։ Ես չեմ կարող իրանց տեղը պատասխան տալ, ես կարող եմ գնահատական տալ, որ ասենք առանձնահատուկ ինձ դուր չեկավ այդ արտահայտությունը, բայց ես իրանց տեղը ոնց պատասխան տամ։ Ես չեմ կարող պատասխան տալ։ Ես չեմ կարող ասել, եթե գործարարները այս նպատակն են հետապնդում, եթե այսօրվա դրությամբ, չգիտեմ, հանրության ինչ որ մաս ուրիշ նպատակա հետապնդում, հետո էլ ասում եք երկիրը փրկում ենք, ես չեմ հասկանում այդ երկիրը ոնց ենք փրկում։ Ես չգիտեմ երկիրը ոնց ենք փրկում առանց միանալու, իրար հայհոյելով, իրարից հասկացար ինչ որ բան պահանջելով, նույնիսկ սքացող ծնողներին իրար հետ կռվելով, հա, ասենց ասեմ, որովհետև ես տեսնում եմ, որ ընդեղ էլ հիմա արդեն կոնֆլիկտ է ձևավորվում, Եռաբլուր կիսելով, շահարկելով, թատրոններ խաղալով, մենք ասում ենք երկիր ենք ուզում փրկենք, 20 հոգի մարդ ունենք ազգային ժողով, մի 20 հոգի էլ դուրս է, ասենք 20 չի, հիմա ավելի շատ է, որոշել ենք, որ սրանք պետք է անեն, մենք էլ հանգիստ նստենք նայենք։ Ես ուզում եմ հարց տամ հանրության մեծ մասին։ Ինչի է այդ հանրությունը որոշել, որ Զարուհին Բոստանջյան պետք է առավոտը գնա, հասկացար, եռաբլուր, թևերը ոլորեն տանեն, ինքը տակ չայ խմի, ասի վայ։ Օրինակ ինչի չի կանգնում Զարայի կողքին։ Եթե երկիր փրկելու հարց է, ես եմ սխալ, Պողոսը Կիրակոսն է սխալ, այս մարդը բաներ հայտարարել։ Ես չգիտեմ, Տաթևը Արցախ բաներ հայտարարել, թե կապ չունի պերսոնան, գաղափար էր հայտարարել։ Հիմա Տաթևն է հայտարարել, թե Զարանը ոչ մի կապ չունի, երկիր ենք փրկում։ Ինչ պետք է ընտրենք, հաստեղ ասենք, եթե Զարանը հայտարարել չեմ գնում, եթե Տաթևն հայտարարել գնում եմ, երկիր փրկելուց տենց ընտրություն են անում։ Եթե մենք խոսում ենք երկիր փրկելուց, ուրեմն չպետք է լիներ այդ գաղափարը ու իմ համար առանձնահատուկ մեկ է, թե ով է այդ ակցիայի կազմակերպիչը, աբսոլյուտ մեկ է, եթե այդ ակցիան մտնում է այդ տրամաբանության շրջանակներում, ես այդ ակցիայի մասնակից եմ։ Բոլոր հասարակական քաղաքական ուժերի քաղաքացիների ոչ չկային։ Ես ուզում եմ հարցնեմ ուր էին։ Ես էլ ուզում եմ հասկանալ Զարոն որ ջարդելով տարի ոստիկանություն ուր էին։ Նույնը։ Ուր էին քաղաքական ուժերը։ Միջև ջարդելը ուր էին, ջարդելուց հետո ուր էին։ Իմ ասած, հասկանում ես Անժելա ջան, то есть մենք չունենք այդ միամուր ձգտումը հայրենիքը փրկելու։ Չունենք։ Չի ձևավորվել այդ ձգտումը հայրենիքը փրկելու։ Ես այդ եմ տեսնում։ Իրական իմ պատկերն եք ուզում, հա, հիասթափված եմ, լիքը հիասթափված եմ, այո։ Որտեղ չէի պատկերացնում, որ մենք այս պատկերը պետք է ունենանք։ Ես չէի պատկերացնում, որ ամսի 20-ի ընտրություններին պետք է 1,200,000 մարդ մասնակցի։ Ես շատ ավելի շատ էի պատկերացնում։ Ես չէի պատկերացնում, որ դրանից հետո ինչա։ Okay, ես ասում եմ կոնկրետ մասնակցությունների քանակը ես շատ էի պատկերացնում։
Ես չէի պատկերացնում, որ լիքը մարդիկ, որտեղ ես ճանաչում եմ լիքը մարդիկ, ովքեր ես չէի պատկերացնում, որ լիքը մարդիկ, ովքեր անդիմություն են խաղում, վերջում չեն գնա ընտրության։ Որտեղ այդ ցուցակները հրապարակվում է, չէ, վերջում տեսնում ես։ Բայց ձեր ամբիոնից խոսացող մարդկանց մասին է խոսքը։ Դուք այս պայմաններում ուզում եք խնդիր լուծվի, ես ասում եմ չի լուծվելու, եթե չլինի միասնություն, եթե չլինի մի միասնական գաղափար, անկախ լիդերից, անկախ որևէ բանից, այս իշխանությանը հեռացնելու գաղափար, որից հետո կնստենք կորոշենք ով է լիդեր, ով է ճիշտ, ով է սխալ։ Բայց այս իշխանությանը պետք է հեռացնել, մենք ամեն օր կորուստ ունենք, մենք ամեն օր բռնված հայ ունենք ադրբեջանցիների կողմից, մենք արժանապատվության կորուստ ունենք, շարունակաբար այս քայլերը տեղի են ունենում, մարդիկ հանգիստ իրանք չայն են խմում, իրանք քյաբաբն են ուտում։ Հիմա տեսեք ինչ է կատարվում երեկոյան դուրսը, տոնա, հանգիստ, ռեստորանները լիքը, մարդիկ հարսանիքներ են անում, նորմալ, հանգիստ, նստած, ինչ է եղել։ Ոչ իման չի եղել իրանց համար։ Ես ուզում եմ հասկանամ, մենք իրար հետ ենք հիմա վիճում, երկուսը ճիշտ եք ասում շատ բաներ, բայց ուզում եմ հասկանամ, բա ուր է ազգը, հայ կոչվածը ուր է, այն հայ են, Սասունցի Դավիթ են ցույց տալի, Հայկ են ցույց տալի, ուր է այդ հայը, այդ հանգիստ մոխիտո խմողն է իրիկունը, ձեռի հետ էլ փնփնթացողը, որ Նիկոլը որ գնա լավ կլինի, սենց են այս հայ ազգի խնդիրը լուծում, մերան կոտորվեցինք, հայրենիքից մնաց մի թիքա, Արցախը եսին ինչ եղավ, ինչ պիտի անեն, եկեղեցու վրա ոտնձգություն եղավ, կրթության վրա եղավ, պետպատվերը հանեցին առողջապահության իրանց գրպանին կպավ, ինչ պիտի անեն, որ այդ չայ խմողները հասկանան, ես չեմ կարողանում հասկանամ, իմ համար սա է խնդիր, չեմ կարողանում հասկանամ, թե բոլորը հասկացել են, մենք է սխալ ենք անում, խնդիրը ստեղ է, դի կարողանանք հասկանանք, թե չէ վերջապես, Դուս ես գալի դուրս երեկոյան մարդիկ հանգիստ պրազնիչնի հագնված հայի իմբերանները առանց հասկանալու որ Սյունիքում հիմա ադրբեջանցին պոստա դրել ու մարդ է առևանգում առանց դարդ անելու Ալեն Սիմոնյանը պատասխանատու հայտարարում է որ այդ երեխեքի բան միկրոավտոբուսը որ բռնել էին դա մանրուք է կամ չգիտեմ մյուսը դա մանրուք է ոչ մեկ դրանից չի նեղվում իմիջիայլոց այդ երեխեքից մեկի ծնողը 44 օրյա պատերազմի զոհված է Այն առաջին նստած երեխու ծնողը ու այդ երեխու հոգեվիճակը պատկերացնում եք այդ ավտոբուսի մեջ Այդ հզոր մի հատ երեխա չի հզոր տղամարդ է շատ այդ չայ խմողներից ավելի հզոր քան այդ չայ խմողներն են Մենք նստած լաց են կնում հուզվում ենք Ալեն Սիմոնյան ասում է դա մանրուք է Հիմա ես ուզում եմ հասկանամ էլ ինչ պետք է արվի այս ազգի գլխին որ այս ազգը չայ խմելը դա չայ խմելը սիմվոլիկ եմ ասում Իրա պլանային հարսանիքը կանգնացնի հասկանալով որ այդ երեխուն որ ամուսնացնում է այդ երեխան այս երկրում է ապրելու թուրքը կարագա վեր մի քիչ ուշ անենք մի հատ այս հարցը լուծենք նոր անենք Ես չեմ ասում չանենք Այդ այս անհոգությունը որ ես տեսնում եմ անհոգությունը չեմ կարողանում հասկանամ ազգի մեջ այս անհոգությունը կա Ազգի ես չեմ ասում ժողովրդի որ ասում եք զոմբիներ ես չգիտեմ ինչեր այո կան մարդիկ ովքեր պաշտպանում են Նիկոլ Փաշինյանին ես չգիտեմ դրանց ոնց ուզում եք անվան բայց մնացածը շատ ավելի շատ են 1.200.000 օգու մարդու 1.800.000 մարդու մասին եմ խոսում ովքեր չեն մասնակցել ընտրությունների 1.800.000 հայ դրանց կեսը չէ դրանց 10-20%-ը մասնակցել ընտրությունների մենք հաղթած կլինեինք 1.800.000 մարդ չի մասնակցել Դե եթե գլխից ասում եք չեք հաղթելու գիտեք բա Հայաստանում կամ բարի ավանդույթներ իշխանությունը միշտ ունի երկու Դե կարող է Հայաստանում կամ բարի ավանդույթներ հիմա կփորձենք այդ ավանդույթները ասում ջարդել Համենայն դեպս մենք փորձեցինք Համենայն դեպս ես փորձեցի չստացվեց տուժեցինք բայց փորձեցինք Իսկ 1.800.000 մարդ չի էլ փորձում Բայց տափուկ նստած հայրենասիրություն է խաղում 50.000 ազգի ազգաբնակություն ունի այստեղ Եվ հիմա պետականորեն ասում են 3 միլիոն մարդ է ապրում, չէ, Հայաստանում, ոնց 1.680.000, այդ հաշվարկները մի քիչ ես էլ չեմ, ոչ այն թիվին է իմ համար ընդունելի, ոչ 1.680.000-ն ընդունելի, ամեն դեպքում էլ եմ ասում, բավականին մեծ քանակ չի գնացել ընտրությունների եւ դա երևում է ընտրությունների մասնակցության ցուցակներով, արդեն երևում է Եվ վերջապես թող Ռուսաստանի հետ Հայաստանի քաղաքացիները թռնեին գային այդ օրը, բա հայրենիքի հարց էր լուծվում, թե Մասիսը հերվից են սիրում։ Դու տոմս առնեին գային։ Դու գային մասնակցեին ընտրություններին։
Կան, ես էլ գիտեմ տենց մարդկանց, բայց ոչ բոլորն են եկել։ Երկու կողմից էլ գիտեմ այդ մարդկանց, բայց ոչ բոլորն են եկել։ Ես էլի ուզում եմ ասել, որ գիտեք ոնց է պատրաստ է անդիմությունը ես կարծում եմ լսելու կամայական գաղափար, կամայական միտք, կամայական ծրագիր, որը ուշադրության արժանի է, ու որը կարա տեղի ունենա։ Բայց մեղադրականներ ընդունելը իմ համար անընդունելի է։ Անդիմությունը պատրաստ լինի անընդհատ քննադատություն լսելու։ Չէ, մի վայրկյան, մենք շատ տարբեր բաների մասին ենք խոսում։ Ես քննադատություն բառ չօգտագործեցի։ Ես ասի մեղադրականներ լսելը իմ համար անընդունելի է, որտեվ ես հասուն մարդ եմ, գիտեմ ինչ բան է քննադատություն, ինչ բան է մեղադրանք։ Դրանք շատ տարբեր բաներ են։ Երկուսին էլ թող պատրաստ լինի։ Չէ, մեղադրանք լսելու ես ի տարբերություն շատերի, Անժելա ջան, ես մնացել եմ դեռ որպես արժանապատիվ հայ եւ մեղադրանք լսելու ի վիճակի չեմ էլ ուզում։ Քննադատություն ուրախ եմ լսել։ Էս է խնդիրը։ Քննադատություն ուրախ եմ։ Կամայական քննադատություն իհարկե տրամաբանության սահմաններում adekvat առանց էմոցիաների պատրաստ ենք լսել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Յուրներ հոգեբան Հայաստան դաշինքի ներկայացուցիչ Միհենդար Մադաքյանը մնացեք մեզ հետ մի քանի րոպե ուղի եթերում կլինի Զավի Ոստաջյանը։